Ոնց է ստացվել, որ կորել է Ավիկայի իրեն։ Օրը գիշերով ցավը տանեմ, ավտոս բարի դեմի ստարան։ Մեկ։ Հիմար ես դու։ Ես է սիրուն դեմ քովը դուստեի բերթերում հատը չես դիմանակ, ես ագելու են, ուկլես։ Երկու։ Դեմ, ճամպրուկներս մեքենայիդ մեջ են, չէ։ Է, ես կատակն եմ միար, այլի ցավը տանեմ։ Հետո կպարզեմ, ինչ չամադանա, գնացի։ Վիկա։ Անուկ ինչ է։ Նարբե։ Շատ ռոմանտիկ է, կասեմ իմանաս։ Ո՞նց դու բրա քրքես անում, ասա ցավը տանեմ։ Դոնը բաց։